Բարի, ձեզ սարգելի ժողովուրդ, ձեր ADS Մարմանը ու այսօր խաղում ենք Տանկի Online։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես մի քանի Armen King-05-ի զվանի ժամանակ, փոխել եմ բանը։ Մած զադանյա եմ արել, վեկալել եմ մի հատի գոլ, որին ունեմ, պիտի առնեմ հեսա, պիտի գցեմ ու վեկալեմ, բայց էպի ինսիրուն ձևով պիտի վեկալեմ։ Էպիկ ձևով պիտի վեկալեմ, 403 հատ բատարեյ ունեմ։ Պիտի վեկալեմ ու առնեմ այս դրոնը, որը կտա ամենակից 10 վայրկյան բան։ Մի վայրկյան համեն ժողովուրդին, մենք ճիշտ են, որը պիտի առնեմ, որ շուտա։ Ու մեկեք խոսանք Հելոինից։ Այն ժողովուրդ ջան, այսօր ամսի 14-ն է, Կիրակի է, օրն է Կիրակի է։ Ուրեմն ադմինները ասել էին, որ Հելոինը կլինի ամսի 14-ին, բայց ես մտա, որ Հելոինի գոլդերի զատանյաները անեմ, չկա։ Ոչ մի են, դաժե պրազնի կրազկեն չկա Հելոինի համար։ Ժողովուրդ ջան, ինչ վերաբերվում է, կարող է չլինի այդ զոմբի ռեժիմը, կարող է զոմբի ռեժիմը չլինի, հիմի մենք կմտնենք պրովիտ ֆորմատ, կարտակ բացենք, պաշտպանող լուտով է կվեկալենք։ Մի վարկյան ժողովուրդ, թե սա մի հատ բացեմ ու կկանչեմ, կմենյացնեմ։ Չիդեմ, գնացել է ստուգման։ Ի՞։ Ստուգման, ժիշկի։ Ինչ է։ Հա։ Սարխի բան։ Ներկու պաշտում եմ կետ է կանչում եմ արի անմասում։ Նամ սուս, պապ սուս մնա էլի, սուս կմնաս վիճա եմ շանովում։ Ու ժողովուրդ ջան, հեսա կմնաստեմ։ Ու ժողովուրդ ջան, մենք կրկին շարունակում ենք, ժողովուրդ ջան։ Հեսա, այս դրոննա, հեսա մի վակյան, մտնում ենք դրոնի 20,092, ունենք, տալես ենք, ես են ձեզ սանտնիկ բաննա, դրոննա։ Ժողովուրդ ջան, ձեզ սանտնիկ դրոննա, մտնում ենք ի դա։ Սյո, ուստանել են, լավ կան են սպասուկ միատ տրնամ են անաս սուն են, լավ, տրնամ ինչ հասում ես, նինան 2015 գիրեք խելլ ծրավար, լավ, ուջին կներեք համը վինտիլյատրիս համար, կամպլուս, միրոպես տոպտան, կմիացնեմ։ Ժողովուրդ ջան, մենք շարունակում ենք ու այս տղը սուտ է, ես բռնացի, նայեք չաթում։
Նայեք ինչ է կացան, ասում է 96-ադ գոլդ ունեմ, ագրել եմ դեքից ես սուտ եմ, մի սպասում է, տեսեք որ սուտը, ինք ոնց կարա 96-ադ գոլդ ունենա, ենե 4 կուբում, ուվրետ ավիցեր, շեղավր ճան, դուք ճողում եք, ինչ է գրավ է, աղպեր ես հա, մարդ կցի, մի ռոպե ժողովուրդ, ժողովուրդյան ենք շարունակում ենք, ու, հա, ասենք հա, բայց խի եք սուտ խոզում ապրես, խի են սուտ խոզում էլի ասենք, իմ մաստ էլի, ստես չեմ ժողում, իմ մաստը, սուտ խոզալու իմ մաստը, ու ժողովրջան, նայք չատին, ինքը գրել է, ես հենց հասնեմ լեգեն, ինչ, լեգեն թասա, խոստանում եմ, 9696 գոլդ, կցեմ, աղպերս, ժողովրջան, ես չեմ ասկնում, այդքան գոլդ, որ տից իրա, սկիսենք, ժեկամիքս սկի չի կարա այդքան գոլդ ունենա, ժեկամիքս ենը, որ բեսամ ձևի թույն դանատերա, դանատերա, չեմ ավոտում աղկրոս, ժողովրջան, որ լա, ոչ մ հելնում ենք ես կարտայից, անասնակ է, սուտ, հոնե, մի, խոսսա, սուտ գոնեմ մի խոսել աղպես, հա, հասկցանք ձևս տալիք, իսպես խի, ստոպտան շանատում, ժողորջ է, մի ապացից է կավոր ինքը բանը սուտ ախոսում, եթե ինքի իրոքից ունենար այդկան գոլդ, խուսկ 96 հատ կամ 9696 հատ գոլդ, ինքը եթե ասել հաջող դուս եմ գալիս, նայ, ուրեմի, ինքը չունի, թե չէ, որ գրել էր հաջող դուս եմ գալիս էլ չեմ խաղա, այսինքը վախեցավ, ապացույցներ կան, ինքը չունի այդքան գոլդ, ինքը այդքան գոլդ չունի, որ ասում այլ է, հավայտեղը խոսում այնքան որ ժող, ժողա բրաստույն, աղպեր ես կսում, ահը, ես է մի ապացույց, որ ինքը սուտ խոսանա, ալի չիշտ չուն էլ ինքը, ես վիդյոն համ առում ենք դրոն, համ է բացայտում ենք սուտ խոսաներին, վիդյոյի վենագիրը տենց դիտնեմ, հատուկ դրա համար, ահը, հիմի գրելա, հա, աղպերս, ես 20 օրից 96 կոնտեյներ եմ շահելու, հա, ստանալու, ուսկի, ուսկի չիրնի, 20 օրից 96 հատ կոնտվոն, նոր գրում էր 96 հատ գոլդ, հետո գրեց 9696 հատ գոլդ, ոչ ընտը, ես, չյուգի ժողովրջան, մեր ապես տոպտան, ժողովրջան, բագ ատա, սուտ խոսան, բագ, սուտ խոսան, ամենալ լավ սուտ խոսան, բայց ես սուտ խոսան, ճյուգում եմ միանքանց, ահ, տեսակ դուր թողայց, ժողովրջան, գրելա ես, ժամը 3-ին, 15:00-ին,
կգան